Ողջույն, 24 TV-ին շարունակում է աշխատանքը, տաղավարում այսօր իմ հյուրն է հասարակական քաղաքական գործիչ Հայակվե նախաձեռնող խմբի համակարգող Ավետիք Չալաբյանը։ Բարև ձեզ, պարոն Չալաբյան։ Շնորհակալ եմ ձեզ ընկալվելու համար։ Ձեզ եմ շնորհակալ։ Հայակվե նախաձեռնող խումբը հաղորդում է ներկայացրել դատախազություն, գլխավոր դատախազություն, պնդում եք, որ Բաղրամյան պողոտայում հունիսի 12-ի վարչապետի հրաժարականը պահանջող ընդդիմադիրների հանրահավաքի ժամանակ ոստիկանությունը բազմաթիվ խախտումներ է թույլ տվել։ Դուք մասնավորապես նշել եք, որ եղել է ոստիկանության ղեկավարության կողմից կանխամտածված սադրանք խաղաղ հավաքի ընթացքը խանգարելու, խաթարելու, խաղաղ հավաքն անկարգությունների վերածելու և ճնշելու նպատակ։ Ինչ ակնկալիքներ ունեք, քանի որ մինչև այսօր որևէ մեղադրանք չի ներկայացվել ոստիկանությանը։ Տեսեք, մենք ոչ թե դա պնդում ենք, այլ ենթադրում ենք, որ այդպիսի կանխավարկած իրավունք ունի գոյություն ունենալու, որովհետև եթե ոստիկանության գործողությունները վերլուծում ենք այդ ամբողջ օրվա ընթացքում, իր մեջ կան որոշակի տարեր, որոնք հիմք են տալի ենթադրելու, որ ի սկզբանե նախապատրաստվել է սադրանք ոստիկանության ղեկավարության կողմից, ինչու՞ է դա կայացել։ Առաջինը ի սկզբանե ոստիկանական պատը, որը փակել էր Դեմիրճյան փողոցը, հա, այնտեղ օգտագործվել են ոչ առաջի շարքերում, հետևի շարքերում օգտագործվել են նաև ոստիկանության զորքեր։ Հիմա խնդիրը այն է, որ և ոստիկանության մասին օրենքով, և ոստիկանական զորքերի մասին օրենքով նախատեսվում է, որ ոստիկանական զորքերը կարող են կիրառվել միայն այն դեպքում, երբ որ տեղ են ունենում մասայական անկարգություններ, ընդ որում ոստիկանության այլ ուժերը իրենց միջոցներով չեն կարողանում դրանք կանխել։ Այսինքն դուք ոստիկանական զորքեր կարող եք ինչ-որ տեղ բերել, մենակ նրանց հետ այդ մասայական անկարգությունները սկսվել են։ Խաղաղ հավաքների հսկողություն, խաղաղ հավաքների հարևանությամբ գտնվել եւ այլն ոստիկանության զորքերը իրավունք չունեն։ Նորություն կրկնում, նրանք իրավունք ունեն միայն միջամտելու, եթե մասայական անկարգությունը տեղունեց։ Հիմա, այն որ այնտեղ ոստիկանության զորքերն ի սկզբանե եղել, հիմք է տալի ենթադրելու, որ ոստիկանության ղեկավարությունը ի սկզբանե պատրաստվել է մասայական անկարգությունների։ Եվ նույնիսկ այդ դեպքում իրավունք չունենա, որովհետև այդ անկարգությունը պետք է փաստացի տեղի ունենա, որպեսզի դու ոստիկանական զորքեր մոտեցնեք, ինչու՞ դրանք ունեն հատուկ միջոցներ, հատուկ միջոցների կիրառումը իրավաճակում է միայն այդպիսի մասայական անկարգությունների դեպքում։ Սա առաջի սադրանքի տարն է ոստիկանական զորքերի օգտագործումը։ Երկրորդ սադրանքի տարը հետևյալն է։ Եվ ժամը 6-ի մոտակայքում, եւ ժամը, այսինքն 10:00-ի մոտակայքում, եւ ժամը 10:30-ի մոտակայքում ոստիկանության շարքերի ցուցարարների ուղղությամբ նետվել են բազմաթիվ շշեր։ Հիմա հարցը հետևյալն է. ոստիկանության ո՞ր լիազորությունների շրջանակում է ոստիկանությունը ցուցարարների վրա շշեր նետում։ Որ ոստիկանությունը այդպեսի լիազորություն չունի, դա խուլիգանական պահվածք է։ Ես ձեզ ավելին ասեմ, որ բայց նա համազգեստով էին, թե քաղաքացիական։ Այո, ես իմ աչքում տեսել ինվրա էլ է շիշեկել ոստիկանական շարքերից։ Այդվում ես բավական հեռու եք անգնած ոստիկանությունից, 20-25 մետրի վրա եք անգնած, ինվրա քանի հատ շիշ է եկել։ Ես հարց եմ տալի, ոստիկանության ո՞ր լիազորությունների շրջանակում է ոստիկանությունը իմ տվյալ դեպքում բացարձակ խաղաղ ցուցարարի վրա շշեր նետում։ Ավելին ձեզ ասեմ, ուստի հետաքրքիր հետևյալը, որ ուրեմն մայիսի 31-ին ԱԳՆ-ը մոտ տեղի ունեցած այդ միջադեպի ժամանակ ցուցարարների կողմից կա, ասենք, 1 կամ 2 դեպք ոստիկանության ուղղությամբ շիշ նետելու։ Այդ 1 կամ 2 դեպքով ցուցարարները ձերբակալվել են եւ նրանցնկատմամբ քրական գործ է հարուցվել։ Ոստիկանության կողմից տասնյակ շշեր են նետվել ցուցարարների ուղղությամբ, ոչ մեկի նկատմամբ քրական գործ չի հարուցվել։ Բայց ես նույնիսկ հարց եմ տալի, արդյոք ոստիկանության ծառայողը լիազորություն ունի ցուցարարների վրա, որոնք իրանից 20-30 մետր հեռավորության վրա են կանգնած եւ իրան համար որևէ վտանգ չեն ներկայացնում, ընդհանրապես որևէ իր նետելու, իսկ տվյալ դեպքում իր, որը նաեւ նախատեսված չի կիրառման համար։ Դա եւ պլասմասը շշերն եղել, եւ նաեւ ապակե շշերն եղել, որոնց վնական վտանգավորության աստիճանը շատ ավելի մեծ է, ոնց որ հասկանում եք, հա։ Երրորդ բանը ձեզ ասեմ, տեսեք, ոստիկանությունը ստեյության ընդեղ գտնվում էր հատուկ պահպանության օբյեկտի անվտանգությունը ապահովելու համար, հա։ Հատուկ պահպանության օբյեկտը տվյալ դեպքում որն է։ Ազգային ժողովի շենքը, չէ՞։ Ասում են ուզեցել եք ներխուժեք շենք, ներխուժել շենք, իրենք էլ կանխել են։ Չէ, չէ, ես ասում եմ, իրանք ընդեղ էին գտնվում հատուկ պահպանության օբյեկտը անվտանգությունը պահպանելու համար։ Շատ լավ։ Այդ դեպքում հարց առաջանում։ Ինչու էին իրանք փակում հարակից սիրարների այգու մուտքը, ինչու էին այդ մուտքը փակում։ Այգին սիրարների այգին հատուկ պահպանության օբյեկտ չի։ Այն դեպքում, երբ որ այգու այլ մուտքերը բաց են միևնույն ժամանակ,
Սկսկասկանա, եթե այգի եթե Դեմիրճյանի կողմից փակ է եղել։ Դեմիրճյանի կողմից փակ է եղել։ Բաղրամյանի կողմից։ Բաղրամյան մետրոյի կողմից բաց է եղել, եւ բացի դրանից հետևից Պարոնյանի կողմից էլ եւս մի մոտ կա, որը բաց է, դրանք բաց են եղել։ Այդ այգում եղել են բազմաթիվ խաղաղ քաղաքացիներ, ներառյալ երեխաներով, ներառյալ քաղաքացիներ, ի դեպ որոնք որևէ կապ չունեին այդ հանրահավաքին։ Իսկ այնտեղ էին գտնվում հանգստի նկատ։ Հարցը ինչի համար եք փակել այդ մուտքը եւ ինչի՞ եք դրանից հետո ներթափանցել այգու տարածք եւ այնտեղ խժդժություն սկսել։ Ինչու՞, ի՞նչ նպատակա դա հետապնդում։ Իսկ նպատակը բացարձակ հասկանալի չի։ Տրամաբանական խելամիտ նպատակ հասկանալի չի։ Հիմա եթե այդ ամեն ինչը վերադրում ենք իրար վրա, հա, հիմք են ենթադրում, հիմք ունենք ենթադրելու եւ պահանջում ենք, որպեսզի գլխավոր դատախազությունը եւ քննչական կոմիտեն ստուգեն, արդյոք դրանով չի եղել կանխամտածված միտում ոստիկանության ղեկավարության կողմից հատուկ հրահարել մարդկանց վերացել այդ խաղաղ հավաքը մասսայական անկարգության։ Հիմա դրան վերադրում, ասեմ, նաև հավելյալը։ Բոլորը տեսել են այդ լուսաձայնային նռնակների օգտագործումը եւ այլն։ Հիմա տեսեք ինչու՞ հարցը։ Լուսաձայնային նռնակները կիրառվել են առաջինը այգում գտնվող ցուցարարների նկատմամբ այն պահին արդեն, երբ որ ցուցարարները եւ ոստիկանական ուժերի միջեւ այլևս կոնտակտ չկար։ Այսինքն, այդ ցուցարարները ոստիկանների համար այդ պահին արդեն որևէ կերպ որևէ հնարավոր վտանգ չեն ներկայացնում։ Մինչև այդ ինչ որ բախումներ եղել, ոստիկանները այգից դուրս են եկել, այգու դարպասները փակվել էին։ Այս կողմը ոստիկանները են կանգնած Դեմիրճյան փողոցի վրա։ Այս կողմը ցուցարարները իրենց միջև կոնտակտ չկա։ Այդ մարդկանց վրա ինչու է լուսաձայնային նռնակ նետում։ Ինչու իրենք ինչ վտանգ են այդ պահին ներկայացնում։ Այդ լուսաձայնային նռնակները ըստ հրահանգների ոստիկանության կարող են կիրառվել միայն հարցակում կանխելու համար, ոստիկանության նկատմամբ հարցակում կանխելու։ Այդ պահին երևում է, չէ՞, ամբողջը տեսակրված է, որևէ հարցակում չկա։ Ավելին ձեզ ասեմ, նրանից հետո, երբ որ նռնակները նետվել են նաև Բաղրամյան փողոցում կանգնած մարդկանց վրա, որոնց կողմից ընդհանրապես որևէ վտանգ չկար, որովհետև մարդիկ հեռու էին կանգնած ոստիկանական ուժից, մարդիկ սկսում են նահանջել, հետ քաշվել, հետ քաշվող մարդկանց հետևից նռնակներն նետում։ Նորից եմ ասում, նռնակը օգտագործվում է լուսաձայնային միայն հարցակում կանխելու համար, եթե ոստիկանության համար անմիջական վտանգ կա, եթե մարդիկ հետ են քաշվում, հետևնից ինչու եք նռնակում բանալ։ Այսինքն բոլոր փաստերը հիմք են տալի, այնտեղ դա կարող եմ ավելացնել, ասես, անվերջ կարողանալ շատ, ծեծ ու ջարդը, մարդկանց նկատմամբ բռնություն եւ այլ։ Ինչու՞ է եղել այդ նպատակը, եթե մարդկանցից ձեր նկատմամբ որևէ վտանգի բան չի եղել, սպառնալիք չի եղել։ Հիմա ինչ սպասելիքներ ունեք արդյոք, օբյեկտիվ քննություն կիրականացվի, որովհետև միջև հիմա, ինչպես դուք նշեցիք, նաև քրեական գործ հարուցված չէ, որևէ ոստիկանի նկատմամբ։ Քրեական գործ հարուցված է։ Մեղադրանք առաջադրված չէ։ Քրեական գործ հարուցված է, թե մեղադրանք առաջադրված է կոնկրետ անձանց նկատմամբ, այս պահին մենք չգիտենք, բայց հիմա մեր աշխատանքից հեռացված ոստիկաններ չկան ամեն դեպքում։ Չկան։ Եվ հակառակը խոսում են, որ ոստիկանները տուժել են, այդ մասին են խոսում։ Չէ, չեմ բացառում, որ նաև ոստիկանները են տուժել, որովհետև ի վերջո բախում ա եղել ինչ որ պահի, կարող են որոշ ոստիկանները տուժացել են, բայց փաստենա, որ առնվազն 100 քաղաքացիական անձը տուժել, ոմանք ծանր վիրավորումներ են ստացել, փաստ չկա, որ որևէ ոստիկան ծանր վիրավորում ա ստացել։ Պաշտպանություն է ստացել, այո։ Հիմա տեսեք ինչ մա խնդիրը։ Քրեական գործ հարուցված ա, մենք հիմա զբաղված ենք նրանով, որ առավելագույն քանակությամբ անձիկ, որոնք տուժել են այդ գործողությունների արդյունքում, որպես տուժած ներգրավեն։ Դրա համար անհրաժեշտ է, որպեսզի իրենք քննչական կոմիտեին դիմեն, եւ հատուկ դիմումի ձև կա, որպեսզի քննչական կոմիտեն տվյալ քրեական գործով իրենց տուժած ճանաչի։ Ի միջոց օգտվում ձեր եթերից, օգտվում ես հնարավորությունից, եւ ասեմ, եթե ձեր դուք տուժել եք հունիսի 12-ի ոստիկանական բռնության արդյունքում, պատրաստ եք որպես տուժող հանդես գալ դատարանում, կարող եք դիմել մեզ, գրել մեզ, օրինակ Հայակֆեի Facebook-յան էջին կամ մեր էլեկտրոնային փոստի հասցեով, եւ մենք պատրաստ ենք ձեզ օժանդակել, որպեսզի դուք որպես տուժող, որովհետեւ հարավոր մարդիկ են տուժել այդ օրը։ Անդրադառնում ես ասեմ, մարդիկ մտածում են, որ տուժել է միայն նրանումա, որ ենթադրենք ֆիզիկական վնասվածք են ստացել, բայց նույնիսկ այն, որ իրենց խաղաղ հավաքի իրավունքն է խաթարվել, հա, եւ որ իրենք խաղաղ ընդեղ կանգնած են եղել այդ ամեն ինչը սկսվել է, հա, դա եւս իրականում իրանց իրավունքների ոտնահարում է, հայտնի 236 հոդվածի շրջանակներ, որտեղ հավաքը չի գալի հավաքի անցկացմանը, խաղ հավաքի անցկացմանը խոչընդոտել, առավելես պաշտոնական դիրքը չարաշահելով, հա։ Հիմա այդ ամեն ինչը միասին որ համադրենք եւ պատասխանելով ձեր հարցին, ինչպիսի ակնկալիք ունենք այս իշխանությունից, երբևիցե որևէ ակնկալիք չունենք, որ օբյեկտիվ հետաքննություն տեղի ունենա, որտեղ իշխանությունը վաղուց իրաց օրենքի դաշտից դուրս է դրել։ Պաշինյանն էլ ասաց, որ օրինաչափ է եղել գործողությունները ոստիկանության։ Նույնիսկ ես ես ասեմ, Փաշինյանի այդ պնդումը, ինքնին օրենքի խախտում է, ընդ որում գրեհի կոպիտ խախտում է օրենքի, շատ պարզ պատճառով։
իրավական գնահատական ոստիկանության գործողություններին կարող են տալ միայն այն իրավական իրավապահ մարմինները, որոնք դրա լիազորություն ունեն, տվյալ դեպքում դա կարող լինի քննչական կոմիտեն, որը նախաքննություն է վարում, դատախազությունը, որը այդ նախաքննությունը վերահսկում, կամ դատարանը, որը դրա հիման վրա որոշում ընդունում։ Այն մարդը, տվյալ դեպքում վարչապետը, որին ենթարկվում է ոստիկանությունը, հա, եւ որ ինքը պատասխանատու է այդ բռնության համար, ինչ իրավունք ունի իրավական գնահատական տալ։ Հիմա կարող է դա ասես իրավական գնահատական չեմ տվել, քաղաքական գնահատական, որ կներես քո քաղաքական գնահատականը պայի քեզ, մեզ պետք չի քո գնահատականը։ Կան իրավապահ մարմիններ, իրավապահ մարմինները գնահատականը պետք է տան անաչառ քննության հիման վրա։ Սպասում ենք, որ այդ քննությունը անաչառ կլինի։ Անկեղծ ասած ոչ, բայց հիմա շատ կարևոր է, որ այն ամենը, ինչ որ տեղի ա ունեցել, առնվազն արձանագրվի, չկորի, արձանագրվի։ Այդ փաստերին հետո էլի կարելի է լինելու անադառնալ եւ ավելի ճիշտ մեկնաբանություն տալ։ Ի վերջո ասեմ ձեզ, հիշում եք 2008 թվականին տեղի ունեցան նույն մարդու պատճառով տեղի ունեցան էլի բռնություն, ոստիկանության եւ ցուցարարների միջև բախում, էլի հեղինակը նույն մարդները ստեղծան Նիկոլ Փաշինյանը, հա, այդ ամեն ինչի ուղղակի հակառակ կողմ էր կանգնած, բայց նույն ասես սադրողը ինքներ այդ բռնության, հա, այն ժամանակ տեղավ մի քննություն, հետո երբ որ ինքը եկավ իշխանության, եղավ ուրիշ քննություն, ուստի պետք է հիշել, որ իշխանությունը փոփոխվում է, հավերժ չի, իսկ շատ կարևոր է, որ փաստերը ֆիքսվեն։ Հիմա շատ կարևոր է սպան, որ փաստերը ֆիքսվեն։ Իշխանությունը նշում է, որ այդ օրը ցանկություն է եղել ազգային ժողովի շենք մտնել բռնուժով եւ այս գործողությունների ամբողջ տրամաբանությունը դա կանխելուն է միտված եղել։ Արդյոք նպատակ եղել է առհասարակ մտնել ազգային ժողովի շենք եւ նույնիսկ ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյանն ասաց, այո, նպատակ կար եւ ստում են, թե իրենք չեն ցանկացել։ Ես կարծում եմ, որ եթե այդպեսի նպատակ եղել, դա պետք է ապացուցվի եւս դատարանում, պետք է ապացուցվի։ Անզամբ ես գտնվել եմ Բաղրամյան փողոցի վրա, բնականաբար ոչ մի այդպեսի նպատակ չեմ ունեցել, շատ պարզ պատճառով ազգային ժողովը հատուկ պահպանության օբյեկտ է։ Շատ մի հատ անզեն հայացք ազգային ժողովի վրա նետելով դու կարող ես հասկանալ, որ դա անիրականանալի անիմաստ գաղափար է, որտեղ ազգային ժողովը ներսից արդեն ցանկապատի ներսից պաշտպանվում է զինված մի քանի գումարտակով։ Ցանկացած մարդ, որը փորձում է ներթափանցել ներս, կամ ինքը սադրիչ է, հատուկ է դառնում, կամ գնում է զոհվելու, որտեղ գիտի, որ իր վրա կկրակեն։ Դա աբսուրդ գաղափար է։ Եթե մարդիկ պնդում են, որ այդպիսի նպատակ եղել է, այսինքն ոչ թե սպեկուլյացիա են անում, ոչ թե սադրանքին են, պնդում են, գնացեք դատարանում ապացուցեք, ում մոտ է այդպիսի նպատակ եղել, որտեղ այդպիսի քննարկում եղել։ Ամեն դեպքում նման հայտարարություն չի եղել եւ կոչ չի եղել։ Հայտարարություն կամ կոչ չի եղել, իհարկե հարային հայտարարություն կամ կոչ չի եղել, դա բացարձակա։ Իրենք ասում են, եզրակացրեցին։ Երևույթ, եթե հարային հայտարարություն կամ կոչ լիներ, այդ հանրային հայտարարություն կամ կոչ արած մարդը արդեն վաղուց ճաղերի հետևը կլիներ։ Պարզաբար դա չի եղել։ Հիմա իրենք ասում են, մենք ենթադրում ենք, որ տենց ցանկություն ա եղել։ Լավ։ Ասում են, երբ ասեցին, որ ելքն ու մուտքը պետք է պատգամավորների խոչընդոտենք, այդտեղից մենք եկանք եզրահանգման, որ նաև շնորհակալություն։ Ներողություն, մի բան ա, ելք ու մուտքը պատգամավորների խոչընդոտը։ Դա լրիվ այլ բան ա։ Դուք այսինքն այդ հատուկ պաշտպանված տարածքից դուրս եք գտնվում, պատգամավորը տեղից դուրս ա գալի, դուք ենթադրենք իրադեմ պատ եք կազմում, ընդ որում ամոթի պատ, հա, դուք չեք կարող իրար նկատմամբ որևէ ֆիզիկական բռնություն գործադրեք։ Եվ ամոթի պատ եք կազմում, ասում եք, չենք թողում մեր մոտով անցնես։ Բայց այդտեղից կարելի է հետևություն անել, որ այդ նույն մարդիկ, որոնք Բաղրամյան փողոցի վրա կանգնած են, ամոթի պատ են անում, ենթադրենք տրանսպարանտներ են պահում եւ այլն, իրանք ուզում են ներթափանցել ներս։ Ոչ չի կարելի, իհարկե չի կարելի, որովհետեւ դրա տարբեր գործողություններ են։ Մեկը թույլատրված է, մյուսը ապօրինի է։ Եվ եթե դու կարող ես, եթե դու առնվազն օրենքը հասկանում ես, դու կգնաս կանես թույլատրված գործողությունը, բայց ապօրինի գործողությունը չես անի։ Ոստի ովքեր որ դա այդ հայտարարությունները արել են, թող բարի լինեն գան դատարանում, իրենց հայտարարությունը տեր կանգնեն, ապացուցեն, ասեն, մենք էս հայտարարությունը արել ենք, ելնելով էս եւ էս փաստական հանգամանքներից։ Սենց կոչ ա եղել, կամ եթե կոչ չի եղել, որովհետեւ չի եղել, բնականաբար այսպիսի խոսակցություն ա եղել, այսպիսի վկայակա, որը կարա վկայի, որ այդպիսի խոսակցություն եղել, բնականաբար չունեն այդ ամեն ինչը։ Իհարկե մերկապարանոց հայտարարություններն են։ Եվ նաև ձեր Facebook-յան էջում նշել էիք, որ սամրադրական դատարանը որոշում է կայացրել վարույթ ընդունել պատգամավորների 1/3 կողմից ներկայացված դիմումը, կներկայացնեք ինչի մասն է խոսքը։ Դա իդեպ այլ թեմա է, բայց եւս անմիջականորեն առնչվում է հանրավակներին։ Տեսեք, այս իշխանությունը, որը նախորդ հանրավակներին առնչվում է։ Այո, այս իշխանությունը, որը իդեպ այս վարչախումբը իշխանության եկել հանրահավաքների միջոցով, այս ընթացքում ամեն ինչ արել է, որպեսզի իր բոլոր քաղաքական անդիմախոսների համար ծայրահեղ բարդացնի հանրահավաքների կազմակերպումը, անցկացումը եւ այլն։ Հատուկ այդ նպատակով 2021 թվականին քրեական օրենսգրքում նոր հոդված ավելացվել է, այն ժամանակ դա 163-րդ հոդվածն էր, կամ այդ հոդվածի հավելում, հա, որը վերաբերում է հանրահավաքներին, որով քրեական պատասխանատվություն է ենթադրվում հանրավակների մասնակցությանը նյութական շահգրգռման համար։
Ну, а тесик, да, шат арадзкакан, вана, хаскацуцуна, или ньютакан шагргвацуна. Креакан уренсгеркум, уриш вошми от вас чека, вордах, э термин октагорцу. Вот это кашарчи. Кашарка, да, ворошаки, ньютакан барика, воротарвума, эн, анзин, вор, уни ворошаки лязоруцун. Ебна, эд лязоруцуна, карва, иракан аснет, кашарк, да, вори октин. Ньютакан шагргвацуна, кашарчи, да, оки, ворошаки, вана. А сик, цанкацас, ньютакан, мичоца, антропен, грич, а? Мы которые тут, мы бажак жюри валян. Санка сейчас не такая ничего. Ведь вора камера кара вора тарвума. Вошто эн анзин вора лязоруцун нерони. А санка сейчас анзин вора вора лязоруцун чуни. Има тесе кинч махантире. Мен хату кет харц усмна силен горде вирко азак санир котва канин. Инч пасиш ме гиреви. Эт ходвати има вора. Ескас биз дерпакал ветси. Ето калана вор ветси. Ето скасет креакан горцим деми вален. Мен хату кет харц усмна силен. ЕХК А если демократа кан, химна каном, если не в Вошмеком, да креакан отсвачи, я в Вошмеком. Авалин, Европа кан мюцена, хату кухецуицка, хавак не казмакирпан, вот это хату кнешма, вот это харца чикали креакан аснен. Эт харца креакан, это пандма ян такая, мяйн эндепком, это хара авак нахантракана. Энче тал биракум, вот это нахантракан хавар хара авак, а шат конкрет арцун кеа митвац. На митваца антруцунери, Мичоцов, Ишханоцун, Зеваворелу. Это Аравак, Нахантраканчи, Евантрицунери, Арцунки, Врачиаздом. Это Арцунки, Евас, Чикаров, Креакан, Ацвель. Ев, Баца. А Барапес, да схалбана, Антанапес. А сейчас есть Самарумен, Чикали, Мартун, Ньютапес, Шагр, Грелев, Аравакий Бер. Барапес, да схалбана, Аравакий Петка, Гайн, Мартавор, Аватам Куни, да, Хасканале. Бац, Ев, Креакан, Ацвель, Чикали, Ворда, Меккианкум, Пазмати, Васенк. Իրավիճակները ենք հանդիպում, երբ որ այն ինչ որ տեղի ունենում գուցե մեր արժի համակարգի մեջ չի տեղավորվում, բայց չի նշանակում, որ դրա համար մարդուն պետք է ազատազրկել։ Ասենք, չգիտեմ, մարդը գնում է, ենթադրենք ծխախոտը կցում է, ծխախոտը ծխում է, կցում է մայթին։ Մեր արժեքի համակարգի տեսակետից դա սխալ է, բայց կարելի է դրա համար ազատազրկել։ Երևի չի կարելի, չէ՞։ Կամ ենթադրենք ազգուշակշում գալիս է մեքենան բախվում է, ասենք ինչ որ միացյան, բայց որևէ մեկի վնաս չի տվել։ Вот бана, вот инка азгуша кшил. Че, без калерин драма разата зеркель. Че, вот это, вот это конкретно марту, ида кам вынаш чипа. И маса, это депкна, вот бани тесакетис, баракан сан тесакетис, арже кама карки тесакетис, хал бана, не тапеш агрил. Без крякана снел чикали, аравелевес, аравелевес. Вот да, Европа кан угрецуцин акас момек. Вот ида вакан ворошаки сан тесакюниц. Цайда хеган ороша, цайда хеган ороша, я вим крякан горца цуистовец, вот шат арадзкакана. Ինչն է նյութական շահագրգռվություն, ինչն է հանրահավաք տվյալ դեպքում, օրինակ իմ քրեական գործում հա… Շատերը այդ օրերին փաստորեն մեղադրանք առաջադրվեց, կալանք կրեցին, նույն Արմեն Չարչյանը… Չէ, դա այլ հոդվածներով է, դա այլ հոդվածներով է, թեև Արմեն Չարչյանի դեպքում էլի 236 հոդվածն է, բայց ոչ թե նյութական շահագրգռությունն է. Իր դեպքում նենց էր մեկնաբանել, որ ինքը իր պաշտոնական դիրքն է չարաշահել. Հիմա տեսեք ինչու՞մ է հարցը. Այսօր իշխանությունը այդ նույն գործիքա կազմը բացարձակ օգտագործում է։ Մարդիկ տեսել են, չէ՞, թե ինչպես է Երևանի հավաքան ընտրությունների ժամանակ պետական տարբեր հիմնարկների աշխատողներ պարզապես ըստ էության հարկան դրանքով բերվել են իշխանության թեկնածուի հանրահավաքներին։ Տեսել են մարդիկ, ասենք հիշում եք, որ գնային հարցներ, ասում են, մենք էս մանկապարտեզից ենք, մենք էս դպրոցից ենք եւ այլն, եւ իրանց սպանով չեն եկել, բարի կամքով չեն եկել, իրանց ասել են, որ պետք է գնան։ Նույն ձևով սոցիալական ցանցերում կան հայտարարություններ, որ եթե գաք իշխանության տեխնացուի հանրահավաքին կամ երթերին, ձեզ այսքան գումար ենք ցանկանում եւ այլն։ Բացարձակ ոչ մի քրեական գործ չի հարուցվել, ոչ մեկը պատիժ չի կրել եւ այլն եւ այլն, հա։ Հիմա մենք նաեւ տեսնում ենք հավելյալ խնդիրը այս հոդվածի հետ կապված։ Նրանում է, որ ինքը լրիվ ընտրովի օգտագործման է։ Լրիվ ընտր, քանի որ իգիտավականորեն ինքը շատ անորոշ է, իշխանությունն է տվել դեպքում քնչական կոմիտեն։ Այն դեպքում, եթե դա ուղղված է անդիմադիրների դեմ, մի անգամից օգտվում է, վայրկյանապես, ոնց որ իմ դեպքում ա եղել, էլի տարածյուն երկու ժամում են քրեական գործը հարուցել, հա, մի անգամից։ Իսկ երբ որ դա վերաբերվում է իշխանության իրանց կողմնակիցներին, ընդհանրապես ոչինչ բան չնա։ Այս իշխանությունը, ընտրակաշարքը, նյութական շահագրգռը համատարած է օգտագործում։ Օրինակ տեսեք, տեսել եք, վարչապետը գնում է ինչ-որ բնակավայրեր, ինչ-որ բաների, չէ՞, հավաքների, բաների, հանդիպումների։ Այսօր Արագածոտնի մարզում էր։ Այսօր Արագածոտնի մարզում էր, այո։ Ամենուրեք ինչ որ հյուրասիրություն կա, չէ՞։ Բայց հյուրասիրությունը նյութական շահագրգռություն չի, նյութական շահագրգռություն է։ Բայց ինչ ենք պատասխանատվություն չի կրում։ Ամենուրեք հյուրասիրություն կա կողմերի համար։ Նյութական շահագրգռությունը շատ կոնկրետ։ Հիմա մենք պարզ բան ենք ասում։ Մենք ոչ թե ասում ենք, գիտեք ինչ, մեզ էլ դատեք, ձեզ էլ դատեք, ասում ենք, եկեք հանեք այս աբսուրդ հոդվածը,
Հանեք, որովհետև նա այնքան առազգական է, համերը ամեն ինչ սրատակ կարելի է բերել։ Հանեք, որովհետև եւ հիմա ինչ տեղի ունեցավ նաեւ, շատ կարևոր է։ Երկու շաբաթ առաջ Եվրոպական խորհրդի խորհրդանական վեհաժողովը նաեւ ընդունեց Հայաստանի վերաբերյալ զեկույցը, որի 102, 103 եւ 104 հոդվածները վերաբերվում են հենց այս հարցին, ընդ որում 103 հոդվածը նույնիսկ հատուկ նշում է, որ այս հոդվածը օգտագործվել է իմ դեմ ոչ իրավաչափ անարդարացի քրեական հետապնդման համար։ Իսկ 104-րդ հոդվածը ասում է նրա մասին, որ սա հակասում է մեր ուղեցույցին եւ ճիշտ կլինի, որ իշխանությունները սա վերանայեն։ Հա, հիմա սա ոսկե հնարավորություն է այս իշխանությունների համար իրենց դեմքը պահպանելու, որովհետեւ եթե նույնիսկ եվրոպացիներն են ասում, հանեք սա ժողովրդավարությանը հակասում է եւ ընդդիմությունը ազգային ժողովի հիմա դիմելա համանդրական դատարան, իսկապես ոսկե հնարավորություն է այս հոդվածը փոխել, այդ մասը, որը վերաբերում է նյութական շահագրգռվածության, ուղղակի հանել մեջից, որովհետև նույնիսկ ասում սա աբսուրդային հոդված է, օգտագործվում է միայն ընդդիմադիրների դեմ, իշխանության կողմնակիցների դեմ երբեք չի օգտագործվում եւ օգտագործվում ամենակամայական ձևերով։ Խոսենք նաեւ հայ-ադրբեջանական հարաբերություններից, խաղաղության պայմանագրի կնքման հնարավորություններ են տեսնում Վաշինգտոնում։ Հանդիպում եղավ Եռակողմ, որից հետո ԱՄՆ պետքարտուղարը ասաց, որ հնարավորությունները շատ են, որ առաջիկայում կնքվի այդ պայմանագիրը, ինչով է սա պայմանավորված եւ արդյոք իսկապես կա։ Ես կարծում եմ, որ իրականում ցանկությունը իրականության փոխարեն է ներկայացվում, պետք է հաշվի առնել, որ պետքարտուղարը ներկայացում է այն ադմինիստրացիան, որ այսօր շատ ցանր վիճակում է։ Այսօր գործող նախագահը, ոնց որ հասկանում եք, ինքը հաստատության հանրային կարծիքում սկսել է պարտվել եւ շատ լուրջ է պարտվում։ Հիմնական հավակնորդին, հակառակ կուսակցությունից, Բայդենը հաստատության զիջում է Թրամփին, եւ Բայդենի ադմինիստրացիա համար շատ կարեւոր են հնարավոր ցանկացած արտաքին քաղաքական հաջողությունները։ Եվ քանի որ նախկինում իրանք բավական մեծ ջանք են գործադրել, որպիսի հիմնականում Հայաստանին ճնշեն այս ադրբեջանական պայմաններին համաձայնվելու համար, հիմա իրենք մտածում են, որ մնացել է շատ քիչ, շատ քիչ, գուցե մի քիչ էլ Հայաստանին ճնշեն, մի բան էլ փոքեն ու Ադրբեջանը համաձայնվի։ Այսինքն միջև ընտրությունները պայմանագիրը կնքվի։ Իրանց միջև հաջողություն որպես Բայդենի կողմից ներկայացվի։ Այո, եւ դա ներկայացվի որպես հաջողություն, նաեւ օրինակ ընդդեմի հայկական անդրադառնացին, որ տեսեք, վերջապես մենք խաղաղություն բերեցինք, այ տեսեք ռուսները չէին անում, մենք արեցինք եւ այլն եւ այլն։ Բայց տեսեք ինչու՞ է խնդիրը։ Ադրբեջանը հրաշալի դա հասկանում է։ Ադրբեջանում այս ընթացքում ամեն ինչ ցույց է տվել, որ Ադրբեջանի նախագահը միջազգային կոնյուկտուրան, միջազգային, այսպես ասած, հոսանքները շատ լավ հասկանում է ու հասկանում է, որ ինչից ոնց է պետք օգտվել, հա։ Նա հասկանում է ամերիկան ադմինիստրացիայի շտապողականությունը, որտեղ նոյեմբերի սկզբին այնտեղ ընտրությունները։ Շատ լավ դա հասկանում է, հասկանում է, որ ինչ ամնացել հիմա 7-րդ ամիսնա 4 ամիս ամնացել։ Ու միանգամից առաջա գլորում հերթական բացարձակ անհետ պահանջը, ասում եմ, դե դուք պետք է ձեր համանդրությունը փոխեք, որ ես ձեր հետ խաղաղության պայմանագիր կնքեմ։ Հիմա եկեք մի քանի տեսանկյունից նայենք, էլ է։ Նախ ամենապարզ տեսանկյունը, համանդրությունը, ասում եմ, ամեն ինքնիշխան որոշումը պետք է լինի համանդրությունը փոխելը, բայց համաձայնվում է համանդրություն փոխելուն։ Տեսեք, նախ իշխանությունը ասում էր, բայց չի ասում, որովհետև իշխանության հերթական, ասենք, բաներից մեկը, խոսնակներից մեկը, Հովիկ Աղազարյանը տարածյուն մի երկու օր առաջ իր հարցազրույցում արդեն ասաց, լավ, ինչ ա եղել, եկեք այդ անկախության հռչակագիրը հանենք համանդրությունից։ Ո՞նց ինչ ա եղել։ Դու ինչի՞ չես հասկանում, դա ինչ ա նշանակում։ Դու եկեք այս երկինքն էլ փակենք, էլ անկախությունից էլ հրաժարվենք։ Անկախության հռչակագիրը ինչպես կարելի հանել համանդրությունից։ Ցանկացած երկրի համանդրություն սկսում է անկախության հռչակագրով։ Համանդրությունները կարող փոխվեն հետո, իսկ անկախության հռչակագիրը նույնն ա մնում։ Դու ես դու անկախության հռչակագիրը հանում ես, նշանակում դու հրաժարվում ես անկախությունից։ Ո՞ւմ օգտին ես հրաժարվում, Ադրբեջանի։ Դե գնա մի անգամից Ադրբեջանի մազ դարի Հովիկ Աղազարյան քոտերերի հետ միասին։ Հասկանում եք, այսինքն, բայց ավելի պարզ բան ես ասում, 4 ամսվա ընթացքում նույնիսկ մեծ ցանկության դեպքում հնարավոր չի համանդրություն փոխել, դա աբսուրդ է։ Այսինքն Ալիևը շատ լավ հասկանում է, որ ինքը նենց պահանջա հիմա դնում, որը հնարավոր չի կատարել։ Իդեպ հնարավոր չի կատարել ոչ մի ժամանակի իմաստով։ Բնակչության 80%-ը դեմ է համանդրությունը փոխելուն։ Իս համանդրությունը փոխելու համար հիշեցեմ ձեզ, որ մոտավորապես 650 000 ընտրող պետք է գա իր կամքով, ընտրող տեղամասը եւ քվեարկի դեա օգտին։ Ու բնականա փաշինը 650 000 չի կարող ընտրող բերել իր ամբողջ ադմինիստրատիվ ռեսուրսով, դա անհնար է։ Մարդկանց ճնշող մեծ ամասությունը դրան դեմ է։ Ուրեմն ի՞նչ նպատակով ասարվում։ Երկու հնարավոր նպատակ ստեղծություն ունի, ես դժվարանում եմ հիմա գնահատել, բայց երկուսից մեկն է։ Կամ Ալիևը ի սկզբան է անհնարին պահանջա դնում, որպեսզի խաղաղության պայմանագիր չկնքվի ուղղակի։ Ինքը ժամանակ ձգի, մտածելով, որ օրինակ կարողա Թրամփի ադմինիստրացիան գա, Թրամփի ադմինիստրացիա ժամանակ ինքը ավելի լավ կարողանա
պայմանով իր համար ավելի շատ բան փոքի եւ այլն, որովհետեւ բոլոր դեպքերում մակնայտա որ այս դեմոկրատական ադմինիստրացիան Փաշինյանի վարչախմբի հետ ունի ավելի բարնապաստ հարաբերությունը, քան ստեք ունենա Տրամփինը, դա հասկանալի է, հա։ Տարբեր պատճառներով դա առանձին խոսակցության առարկա։ Գուցե ալեվը ուղղակի դրանով ժամանակաձգում, բայց գուցե կա երկրորդ տարբերակը։ Գուցե եթե ակնհայտ է դառնում որ համանդրության փոխելը աբսուրդ է, ալեվը գասի լավ համանդրություն չեք փոխում, ուրիշ զիջում արեք։ Սյունիքով միջանցք տվեք, հրաժարվեք այն տարածքներից, որը ես գրավել եմ։ Ինձ հետ տվեք Տիգրանաշենը միակողմանի, ոնց որ Կիրանցը տվեցիք միակողմանի, ոչ մի բանի դիմաց, հիմա էլ ոչ մի բանի դիմաց Տիգրանաշենը հետ տվեք եւ այլն, այսինքն ինքը փորձելու է նորանոր պահանջներ բերի եւ ես կարծում եմ որ Փաշինյանը դրա դիմաց ոչ մի բան չի կարողանալ։ Հիմա համանդրությունը կարծում եք առաջիկայում հնարավոր չէ այդ գործընթացը, ուղղակի խոսույթ է։ Ջա նորից եմ ասում, տեսեք, համանդրությունը փոփոխելը, հիշեք, պահանջում է առնվազն 650,000 ընտրողների մասնակցություն եւ դրական քվեարկություն։ Չկա այդ հանրային տրամադրությունը, ուղի հակառակն է։ Մարդիկ ծայրահեղ դեմք են դեմ են դրան։ Այս վերջի գելապի հարցման մեջ 80%-ը դեմ է արտահայտվել, ոչինչ չեն կոն 20%-ը կողմա։ Այն 20%-ը բաժանված է, կիսված է, կեսը կողմա, կեսը կարծիք չունի։ Հիմա այդ ով է գնալու կողմ քվեարկի։ Այն 10%-ը, 10%-ը ասենք ընդհանրապես 2000 մարդ։ Բայց խնդիրն ինչպես են լուծելու, որովհետև աղուց է խոսում համանդրության փոփոխությունների մասին։ Դե, տեսեք, կարճաժամկետ հեռանակարում ոչ մի կերպ, երկարաժամկետ հեռանակարում փորձելու են մեր ժողովրդին շանտաժի ենթարկեն, վախեցնեն պատերազմով, ասեն, այ եթե դուք համանդրություն չփոխեք, Ալիևը կհարցակվի Երևանը կգրավի եւ այլն։ Իրանց ստանդարտ ձևերով ինչպես ժողովրդի ձեռից խլեցինք իրանց գյուղը, ինչպես այս վարչախումբը ժողովրդից խլեց իրանց գյուղը, ասեց, եթե դու գյուղը չտակ, Ալիևը պատերազմ կսկսի։ Եվ ժողովրդին վախացրեց դրանով, բանակին վախացրեց եւ այլն, եւ այլն։ Էդա իրանց մեթոդները, ուրիշ մեթոդ տեսել եք։ Գալիս են իմիջոցի Ալիևը երբևիցե չի ասում, ես պատերազմ կսկսեմ։ Ինքը գիտի, որ դա հանցագործություն է եւ այդ հանցագործությունը բաժի ենթարկա է, բաժի ենթարկա։ Ինքը շատ լավ գիտի, որ այն ամեն ինչ ինչ որ արել է մինչեւ հիմա, եւս Հագայի դատարանի Ռոմի ստատուտի տեսակյունից ռազմական հանցագործությունն է մի մասը հանցագործությունն է մարդկության դեմ։ Դա Ռոմի ստատուտի 7-րդ եւ 8-րդ հոդվածներն են։ Այս իշխանությունը դրա համար ոչ մի չի անում, որտեղ իր հիմնական շահառուն իր հիմնական պատվիրատունը Ալիևի իշխանությունն է, դրա համար այս իշխանությունը շատ լավ գիտի, որ ինքը կարա գնա Հագայի դատարան դիմի գործերով Ադրբեջանի դեմ, բայց չի անում։ Իսկ Տավուշում համանազատումը ինչ է կարծում, ընդհանրաց կստանա, թե ոչ, որովհետև մենք դեռևս չենք տեսնում, որ այդ հանձնաժողովները կանոնակարգը որ պետք է միջև հուլիսի 1-ին ներկայացնեն, որևէ տեղեկություն չկա, թե համանազատումը ինչ է լինելու հետո։ Համանազատում հիմա տեղի չունեն։ Տեղը ունենել Հայկական Հանրապետության տարածքների ապօրինի հանձնում Ադրբեջանը, ավելին ձեզ ասեմ, մենք դիմել ենք դատախազություն։ Հաղորդում ենք ներկայացրել հանցագործության մասին, որ այն գործընթացը, որ տեղի ունեցել Կիրանց գյուղի օրինակ տարածքների միակողմանի հանձնում Ադրբեջանին, որևէ տրամաբանությամբ չի կարող կոչվել համանազատում, որովհետև համանազատումը տեղի ունում այն երկրների միջև, որոնց միջև կա խաղաղության պայմանագիր առնվազն կամ հարաբերությունների պայմանագիր, դիվանագիտական հարաբերություններ, Համանազատման սկզբունքներ են համաձայնեցված եւ դրանից ոչ մեկը չկա։ Այս իշխանությունը պնդում է, որ տեղի ունեցել համանազատում, ոչ մի համանազատում եղել է հայկական տարածքների միակողմանի հանձնում։ Բայց եթե անգամ համանազատում ենք անվանում, ինչու հաջորդ փուլերի մասին պայմանավորվածություններ չկա եւ չեն հայտարարվում։ Շատ պարզ, որ Ադրբեջանը իր միակողմանի զիջումները ստացել է, հիմա պարզապես ժամանակի է սպասում, որպեսզի հաջորդ միակողմանի պահանջները դնի։ Հաջորդ միակողմանի պահանջները Ադրբեջանը գործում է այդ տրամաբանությամբ, ինքը այս ընթացքում դուք վերցրեք այս ամբողջ կանխատեսումները, ճիշտ է, նաև ընդդիմության, որ չի շարունակելու գործընթացը 4 գյուղերից հետո։ Չէ, նույնիսկ ես ասում, Ադրբեջանը կգա իր հերթական բաժնով, հենց դրա համար իր համար բարնապաստ պահ տեսնի։ Հենց բարնապաստ պահն է։ Ադրբեջանը, տեսեք, ինչպես է գործում։ Նա գալիս է Փաշինյանի վարչակազմից, ինչ որ մի բան ստանում է, ժողովրդական ալիքա բարձանում դժգոհության։ Այդ դժգոհության ալիքը նաև Փաշինյանին եւ Ալիևին է կաշկանդում։ Իրանք ամեն ինչ անում են, որ այդ դժգոհության ալիքը կցեն, ոնց որ վերջի անգամ են արել, հա, նաև սրբազան պայքարի դեմ։ Այդ դժգոհության ալիքը հենց կցում են, զիջումները այնց տակից միանգամից անում են։ Հետո սպասում են հաջորդ բանին, բարնապաստային, որպեսզի նոր զիջումներ անեն։ Դուք տեսել եք այս ամբողջ ընթացքում 4 տարի է մենք գտնվում ենք չհայտարարված պատերազմի մեջ։ 4 տարվա ընթացքում այս վարչախումբը մի որևէ բան վերցրել է Ադրբեջանից։ Մի միլիմետր հող վերցրել ու զիջում ստացել։ Միջազգային հանրության այդպես ոգևորությունը մեծ համանազատման գործընթացի հետ կապված եւ ողջունել է։ Միջազգային հանրության ոգևորությունը
ես դες արդեն բացատրեցի, նախ որևէ միջազգային հանրություն գոյություն չունի, կա շատ կոնկրետ Վաշինգտոնի ԱՄՆ-ը պետք քարտուղարը արտահայտվի։ Չէ, չէ, ԱՄՆ-ը պետք քարտուղարը միջազգային հանրություն չի։ Եվրոմիությունն էլ է ողջունել։ Եվրոմիությունն էլ է ողջունել, ԱՄՆ-ը պետք քարտ։ Նույն ԵԽԽՎ-ը եթե բանը վերցնենք զեկույց, այնտեղ օրինակ խոսվում է Լեռնային Ղարաբաղից բնակության տեղահանության մասին եւ այլն, այդ ամեն ինչը կա։ Բայց եթե վերցնենք ԱՄՆ-ի պետք քարտուղարությունը, ես արդեն ասացի ձեզ ինչով են իրանք ոգևորված։ Իրանց ամեն գնով խաղաղության պայմանագիրը պետք, որովհետեւ խաղաղության պայմանագիր տեղի ունենա, թույլ կողմը տվյալ դեպքում Փաշինյանը պետք է զիջումներ անի ուժեղ կողմին տվյալ դեպքում Ալևին, եւ իրանց չի հետաքրքրում ինչքան զիջում եք դուք անում։ Ուզում եք գնացեք Երևանը տվեք, մենակ խաղաղության պայմանագիրը լինի, իրան գնան այդ խաղաղության պայմանագիրը ցույց տան, ասեն տեսակ մենք հասանք խաղաղության Ադրբեջանի եւ Հայաստանի միջեւ։ Դրա համար են իրանք ոգևորվում։ Ամեն դեպքում ինչ Ադրբեջանի հետ բանակցություններ են ընդառնում եւ խաղաղության պայմանագրի մասին է խոսում, այսօր Ադրբեջանը Ռաշիդ Բեգլարյանին դատապարտեց 15 տարվա ազատազրկման, նա 1 տարի առաջ էր փաստորեն։ Վստահացնում եմ ձեզ, որ ես էլ Ադրբեջանի ձեռքը լինեի, ես էլ ինձ էլ 15 տարի ազատազրկում կտային։ Դուք էլ լինեիք, դուք ձեզ կարող է 12 տարի տան, մի քիչ ավելի քիչ։ Քանս թե ինձ, բայց այդ Ադրբեջանի գործելավորությունը։ Եվ Ադրբեջանի հետ այդ դրամաբանության չի լինի խաղաղություն։ Ադրբեջանի հետ խաղաղություն հաստատելու միայն մի ձև կա՝ վերականգնել ուժերի հավասարակշռությունը Ադրբեջանի հետ, որը այս վարչախմբի օրը հնարավոր չի, որովհետև այս վարչախմբը աշխատում է Ադրբեջանի վրա, Ադրբեջանի ուժեղացման վրա։ Եվ դա մենք անընդհատ համոզվում ենք, ամեն ինչով համոզվում ենք։ Իդեպ ես ես մի բան ասեմ, Գիրանցը առաջի հայկական տարածքը չի, որ այս վարչախմբը առանց մի կրակոցի հանձնել է։ Բայց ինչև էլ հիշում եք, չէ՞, որ Գորից Կապան ճանապարհը հանձնվեց, Շուրմուղ գյուղի կեսը հանձնվեց, Կապանի դիմաց բլուրները հանձնվեցին, որոնք վերահսկում են Կապան քաղաքը, առանց մի կրակոցի այդ ամեն ինչը հանձնվել։ Երբ որի միջից նույնիսկ որևէ պայմանագրի մեջ դա գրված չէր, որ պետք է հանձնվի։ Հիմա կարծում եք հաջորդ պահանջը ո՞րն է իրենց, որ համաձայնության չեն գալիս։ Չեմ ուզում որևէ կանխագուշակում անեմ, բայց ուզում եմ ասեմ, ինչ պահանջը լինի, մենք դրա դեմ պայքարել ենք։ Ինչ պահանջը լինի, եւ ամեն ինչ անել ենք, որպեսզի պահանջը իրականություն չդառնա։ Նկատի ունեք հայակվեն։ Հայակվեն, հայակվեն մյուս դաշնակից կարուսներ եւ այլն։ Հայակվեն անպայման պայքարել է ցանկացած այդպիսի պահանջի։ Մենք ամեն ինչ անել ենք, որպեսզի այդ պահանջները պահանջնողների եւ իրենց ստեղի կամակատարների կողքորթը մնան։ Այսինքն, եթե որոշում կայացվի անկլավների եւ այլի հետ կապված, դուրս է գալու դուրս եւ դժգոհություն է կարտալ։ Եկեք չասենք հիմա ինչ ենք անելու, բայց համոզված եք, որ հետեւողական պայքար ենք։ Բայց դա ինչ-որ բան փոխում է, որովհետեւ մենք տեսանք, որ պաստորեն Արեցինան ինչ ծրագրել է։ Չէ, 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 այդ դուք չգիտեք իրանք ինչ են ծրագրել։ Դուք տեսել եք իրանք ինչ են արել, բայց չգիտեք ինչ են ծրագրել։ Ես օրինակ կարծում եմ, որ նրանք ծրագրել էին նաեւ մյուս գյուղերը, մյուս 4 գյուղերը, որոնք շատ ավելի վտանգավոր տեղերում են գտնվում, որտեղ ճանապարհները վերածվում, իրանք ծրագրերը այդ գյուղերն էլ վերցնել։ Հիմա այդ ծրագրերը հետաձգել են ստիպված, որովհետև տեսան ժողովրդի բողոքը, տեսան դժգոհությունը, այստեղ ստիպված հետաձգել են։ Դրա համար մի ասեք, որ ինչ էլ անենք, նույնն արում։ Նույնը չի լինում։ Եթե չպայքարենք, ի՞նչ գիտեք, ինչքան էր Ադրբեջանը վերցնելու։ Բայց նախնական 4 գյուղերի մասն էր խոսվում, այո, հետո որ եւս 4 գյուղերի հարցը բացացել։ Ես կեթատված։ Բավական լուրջ մի տարածք կա, որից Ադրբեջանը ստիպված եղավ առժամանակ հրաժարվել։ Առժամանակ։ Այդ չի բացառվում, որ եթե մենք դադարենք, չպայքարենք, աշունը կա նաև այդ տարածքը ուզի։ Այդ տարածքը Գիրանցից մինչև Ոսկեպար տանող ճանապարհներ, որը եւս պետք է հայտներ իրանց վերահսկողության տակ։ Իրանք ստիպված եղան հետ կանգնեն դրանց ինչ-որ ժամանակ։ Լավ, հիմա ես ուզում եմ ասել, որ անդեմության բողոքը իրենց վրա ազդում է, ինչո՞ւ։ Ժողովրդը ամենուրեք Ոսկեպարում, Բաղանիսում, Գիրանցում Եվ բնականաբար նաև Երևանում եւ հարաբերական բոլոր վայրերում պայքար է դրա դեմ։ Իհարկե ազդում է։ Եվ պետք է հենց այդ դրամաբանությամբ գնալ, որ եթե չպայքարեք, հաստատ ավելի շատ կկորցնենք։ Շնորհակալ եմ զրուցելու համար։ Շնորհակալ։ Զրուցակիցս Հայակվե նախաձեռնող խմբի համակարգող Ավետիք Չալապյանն էր, շնորհակեք մեզ հետևել, կհանդիպենք։